Այս մարդիկ եկել են իշխանության երկու նպատակով։ Մուտիլովչիկ։ Սա մուտիլովչիկ է։ Ռուսաստանի մոտ մի բան է խոս տալիս, հետո Ամերիկայի մոտ է գնում ասում, հետո հնդիկների մոտ, հետո սրա մոտ, դրա մոտ։ Դու պինգ-պոնգի գնդակ ես։ Քեզ տշում են աջ ու ձախ, դու ով ես, որ հիմա փորձես ինքնիշխանություն խաղալ և մարդկանց ականջին այսպես լապշա բան անել։ Գոյություն ունեցող փաստն այն է, որ Հայաստանը վարոդի տակառի վրա է գտնվում։ Գնում է լուրջ խոսելու Ռուսաստանի հետ, էլի ինչ խոսի իր հայտարությունը դա է։ Սա ով է, որ միատեր Ռուսաստանի կամ Ամերիկայի հետ լուրջ խոսի, ավելի ինքը այդպես է հայտարարել։ Տունտունի կենք խաղում, սա Ռուսաստանի հետ լուրջ պիտի խոսի։ Իսկ ով ասաց, որ առանց Ռուսաստանի լուրջ համաձայնության Իրանը կարող էր այսքան առաջ գնալ։ Ես կարծում եմ, որ Սյունիքը բոլորին էլ խոստացել է, հիմա բոլորը եկել են իրենց խոստումների հետևից և ստեղծվել այս շիլաշփոթ վիճակը։ Ռեսուրս ունենք, Արցախը պահող ենք, տղայ ենք, ի դեպ ասեմ, ու կասկածողի շարունակությունը չասեմ։ Դրանք իշխանություն չունեն։ Իշխանությունը գցած է փողոցում։ Ասել եմ և շարունակելու եմ ասել։ Իրապես հաշված օրեր են մնացել։ Դուք ասացիք նաև, որ իշխանությունը գցած է փողոցում, ինչու Աբրամ Գասպարյանը չի վերցնում այդ իշխանությունը։Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում Ռևյոն Էմեր տաղավարում հյուրընկալել ենք Genesis Armenia ուղեղային կենտրոն հիմնադրամի ղեկավար, քաղաքական գիտությունների թեկնածու դոցենտ Աբրահամ Գասպարյանին։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու։ Ձեզ եմ շնորհակալ։ Պարոն Գասպարյան, հոկտեմբերի 31-ին Սոչիում անցկացվելու է Եռակողմ հանդիպում Նիկոլ Փաշինյան, Վլադիմիր Պուտին և Ալիև ձևաչափով։ Նիկոլ Փաշինյանը 3 ազգային ժողովում նշեց, որ շատ կուտակված հարցեր կան, որոնց վերաբերյալ որոշակի մտքերի փոխանակում, պարզաբանումներ, հարցադրումներ պետք է հնչեն նաև ռուսական կողմին։ Նախ Եռակողմ հանդիպման ընթառաջ այս ռետորաբանությունը ինչի մասին է հուշում։ Շնորհակալություն, ցանկացած ձևաչափով հանդիպման ընթառաջ սովորաբար պետությունների ղեկավարները կամ որոշումների ընդունման ուղակները քաղաքական մեսեջինգով են զբաղվում և քաղաքական ուղերձների ասպարեզն է տալը կամ մամուլն է տալը հստակ կոնկրետ նպատակները հետապնդում բնականաբար։ Եկեք տեսնենք, թե ամսի 31-ին ընդառաջ ինչ գործողություններ տեղի ունեցան կամ ինչ մեսեջինգ տեղի ունեցավ և ըստ այդմ փորձենք հասկանալ, թե 31-ին ինչ է հնարավոր լինի, թեև կարծում եմ այս պայդրությամբ ինֆորմացիայի խիստ պակասի պատճառով հնարավոր չէ օբյեկտիվ վերլուծություն կատարել կամ ինչ-որ կանխատեսումներ անել, այլապես գուշակություն պիտի լինի սուրճի բաժակի շուրջ, ինչը իմ բնավորության մեջ չի մտնում։ Հոկտեմբերին բավական հետաքրքիր էր հոկտեմբերը այդ իմաստով, մակոկային դիվանագիտություն կարելի է ասել, Բրյուսել, Վաշինգտոն, Ռուսաստան, տարբեր պաշտոնյաներ աշխարհի տարբեր մայրաքաղաքներ են գնում, Թուրքիայի հետ հարաբերությունների առումով ինֆորմացիոն զեղումներ են լինում, մամուլը սպրդում, որ հնարավոր է հանդիպեն, հետո Ադրբեջանի նախագահն է հայտարարում, որ մենք պատրաստ ենք կնքել, բայց հետո նորից նահանջ է գրանցում, հետո Հայաստանի վարչապետի աթոռը զբաղեցնող ուրիշ մեսիջ է տալիս, այս ամենը ինչի մասին է խոսում, խոսում է բացառապես մեկ բանի մասին, որ կա մի օրակարգ, որը քիչ թե շատ դրա շուրջ պայմանավորվածում ունեն Երևանում և Բաքվում իշխանությունները, և որը Ռուսաստանի քիմքին հաճելի չէ։ Եվ խոսքը Բրյուսելյան տարբերակի մասին է, այսպես խաղաղության պայմանագրի արևմտյան տարբերակը։ Կոչենք, այո, եվրոպա-ամերիկյան խմբագրումը, հոսքը ամերիկյան, այո, այո, այդ հայտնի ընտանիքի պատկանող թերթի, այսպես ինֆորմացիան, որ մամուլ սպրդեց, եթե մենք հիմք ենք ընդունում դա, որովհետև մենք այլընտրանքային տարբերակ չունենք, ամենայն դեպս ունենք երկու տարբերակ, կա եվրոպական տարբերակ և կա ռուսական տարբերակ, բացակայում ամերիկյան տարբերակի վերջո, ինչը տարիներ շարունակ հայկական
լոբիստական գործունեությամբ զբաղվող կոնգրեսական Ֆրենկ Պալոնի շուրթերից հնչեց այստեղ Երևանում եւ բացեց փակագծերը վերջնականապես, այսինքն այդ տուն-տունիկ, որ խաղում էին, սա այսպես է, դա այդպես է, Ռուսաստանը սա է ուզում, Իրանը սա է ուզում, մարդը շատ պարսև սպիտակի վրա հայտարարեց. Ինչ Ռուսաստանի մասին խոսքը, մեր խնդիրն է այստեղ ուկրաինական վրացական տարբերակը ի վերջո ամբողջացնել, որովհետեւ հարավային Կովկասից ռուսական ազդեցության, ռազմավարական ազդեցության նահանջը սկսեց 2003 թվականին, հիշեք, 20 օր պատմություն չէ, մենք 20 տարվա, եթե չասեմ, սեպտեմբերի 11-ից հետո տեղի ունեցող իրադարձությունների մասին, մենք 20-22 տարվա պատմություն ունեցող, տարեգրություն ունեցող քաղաքական գործընթացների մասին ենք խոսում, եւ Հայաստանը վերջին հանգրվանն է այդ ամենի. Վրաստան, մենք տեսանք ինչ եղավ, Ադրբեջանում մենք տեսանք Գաբալայից ռուսական ընդհանրապես զորամիավորումների դուրս բերումը, Վրաստանից նույնը, եւ մնացել է ընդամենը Հայաստանը, որտեղ պետք է շրջանցել այդ ամբողջը, եւ սա մեծապես բնականաբար պայմանավորված է աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Սա շատ կարեւոր է, որ մենք չպետք է տարանջատենք, չպետք է մեզ դիտարկենք աշխարհի կենտրոնը, եւ բոլորը հետաքրքրված չեն ոչ մի բանով, բացառապես հարավային Կովկասում տեղի ունեցող իրադարձություններով։ Ոչ, այս օրերին, հենց այսօր ամերիկյան ամենամեծ զորավարժություններն են ընթանում Ադրիատիկ ծովում, Ռուսաստանը միջերկրական ծովում դարձյալ, միջուկային, ինչի մասին է խոսքը, աշխարհը կանգնած է այդ կոճակը սեղմելու վրա, եւ Ռուսաստանի համար բնականաբար ցանկացած տարբերակ հայ-ադրբեջանական կամ Հայաստան-ադրբեջան իշխանությունների կողմից, թե կոս բրյուսելյան մատուցմամբ որևէ պայմանագրի ստորագրումը այս պահին ձեռնտու չէ։ Ինչու՞, որովհետև եթե պարզ բարերով չխոսենք, եթե պարզ ասենք, Ռուսաստանը ինչ է ասում, ասում է սպասեք, Ուկրաինայի միջոցով աշխարհում անվտանգային ճարտարապետության խնդիրը փորձենք լուծել, դուք կմտնեք իմ հովանոտակ, իմ հովանոցի տակ կլինեք, այդ հովանոցը կոչվում միջուկային հովանոց, վերջին հաշվով, ես ձեզ կպաշտպանեմ, թե սահմանները ինչպես կգծվեն, մեղրիով երկաթգից կանցնի, ղազախով չի անցնի, ինչ կլինի, ինչ կլինի, դա ոչ մեկին հետաքրքիր չէ, բնականաբար Ռուսաստանում, որտեղ Ռուսաստանը առաջին հերթին ինչ չէ հետապնդում, հիմա այստեղ քո խնդիրը որպես պետություն պիտի լինի ճիշտ օրակարգ մշակել, դու օրակարգ չունես, երկու կարևոր բան, օրակարգ եւ այդ օրակարգի շուրջ բանակցող դեսանտ, բանակցային թիմ, դու կարող ես ունենալ հրաշալի օրակարգ, թույլ դիվանագետներ, որոնք չկարողանան այդ ամբողջը իրականացնել, եւ կարող ես հակառակ ունենալ այն, ինչի մեջ մենք այսօր գտնվում ենք։ Մեծ հաշվով ես դժվարանում եմ ասել, որովհետեւ սա Ռուսաստանի վերջին շանսն է, գուցե վերջին հնարավորությունն է, որովհետեւ շատ բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, որ եթե հոկտեմբերի 31-ին որևէ թեկուզ դեկլարատիվ բնույթի հայտարարություն չեղավ, գուցե Ռուսաստանի իր դիվանագիտական զինանոցում դեռևս ունի այն խաղակարտեր, որով կկարողանա երկու կողմերին էլ ստիպել գնալ ինչ-որ քայլերի, այնպես ինչպես նոյեմբերի 9-ին արեց, մենք համատարած ամերիկյան եւ արեմտյան հավաքական արեմուտքի, այսպես ասած, ռոպագանդայի պայմաններում ռազմիկ, մենք անտեսում ենք մեկ կարևոր գործոն, որ այս տարածաշրջանում Ռուսաստանը նվազագույնը վերջին 100-200 տարվա ընթացքում ունի ահռելի արխիվային փաստաթղթեր, եւ այդ արխիվն է, որ պիտի խաղարկվի վերջում միջ պետական հարաբերությունները կարգավորելիս, Ռուսաստան բնականաբար ձեռք չի տա այդ տարբերակը, որովհետեւ ամսի 1-ին նոյեմբերի շատ հնարավոր է, որ Հայաստանի վարչապետի Աթոռ Զբաղեցնովը վազի պարզապես Բրյուսել եւ ասի, ես համաձայն եմ այդ տարբերակին, ստորագրեք։ Դե բայց չեն էլ թաքցնում, պարոն Գասպարյան, Հայաստանի իշխանությունները, որ համաձայն են այդ տարբերակին։ Համաձայն են, գիտեք, ռուսական տարբերակը մեծ հաշվով ոչ մեկին ձեռնտու չէ, բոլոր տարբերակները ոչ մեկին ձեռնտու չէ, բայց ռուսականի դեպքում գոնե Արցախի կարգավիճակի հարցն էլ է հետաձգվում, իհարկե, բայց այստեղ շատ կարևոր է հասկանալ, թե արեմուտքի ինչ խոստումներ է տվել դրանից զիջելու դիմաց։ Ես չեմ կարծում, որ գործող իշխանությունը այդքան չի գիտակցում, շատ լավ գիտակցում են, ուղղակի նպատակահուված տանում են տապալման, ինչպես անցած 4-4.5 տարվա ընթացքում, ինչու պարզիցել պարշե, որ եթե դու խոսում ես ազգային ժողովում կամ ինֆորմացիոն դաշտեսնետում այն տարբերակը, որ
մենք որևէ ռեսուրս չունենք այլևս Արցախի անվտանգությունը պահելու կամ նշաձող ենք ինչ եսնում, բարձրացել պարշե, որ դու չես զբաղվելու այսուհետև դրանով եւ արևմուտքը քեզ ասել է, որ հրաժարվիր, փոխանցիր պասատուրը Ադրբեջանին, Ադրբեջանը եւ Ռուսաստանը իրար այդ խնդիրները թողնում են, դու 29800 այսպես կոչված այդ 40 կիլոմետրով մենք ներդրումներ կբերենք, սակայն դա կանենք։ Սա տապալված օրակարգ է, որովհետեւ Եվրոպան իր էներգետիկ պարենային անվտանգությունն անգամ այս օրերին չի կարողանում պահել, ուր մնաց արտատարածաշրջանային ինչ-որ ռազմավարական խնդիրներ փորձի լուծել, այն էլ այնպիսի էթնոքաղաքական կոնֆլիկտի դեպքում, ինչպիսին հայ-ադրբեջանական։ Բայց մյուս կողմից հապկից դուրս գալու մասին էլ են խոսում Հայաստանի իշխանությունները, արևմուտքը հնարավոր է տվել այդ անվտանգային երաշխիքները, որ այսպես ասած շանտաժի լեզվով են խոսում, ազգային ժողովի նախագահն ասում է, ժամանակը շատ քիչ է, հա, հապկին զգուշացնում է, որ կամ գործողություններ արեք, կամ արձագանքեք որևէ կերպ։ Տեսեք, եթե էմոցիաները մի կողմ ենք թողնում եւ սառն ենք դատում և քաղաքական պրագմատիզմի դիրքերից ենք դատում, բնականաբար Հայաստանի Հանրապետությունը եւ հայ ժողովուրդը այսօր հայտնվել է, այսօր չէ, չենք խոսում ինչու է այսպես եղել, որովհետեւ գիտենք բոլորս դրա պատճառը, բայց դե ֆակտո այսօր գոյություն ունեցող փաստն այն է, որ Հայաստանը վարոդի տակառի վրա է գտնվում ընդհանրապես տարածաշրջանում, բայց Հայաստանը հատկապես եւ ցանկացած քայլ, որը Հայաստանին կզրկի ռազմաքաղաքական անվտանգության թեկուզ սահմանափակ հնարավորությունից դիտվելու է որպես քաղաքական մեծագույն արկածախնդրություն, որը տանելու է պետությունը կոլապսի տոտալ, այսինքն պետությունը հնարավոր է չլինի։ Ես այստեղ չեմ քննարկում ՀԱՊԿ էությունը, ՀԱՊԿ կառուցվածքը, սա է դա եւ այլն եւ այլն, շատ պարզ է, մենք ընդամենը Էջան զենք ենք առնում, մենք էլ մեր սպաներին վերապատրաստելու հնարավորություն ենք տալիս, ի վերջո զորավարժություններին եւ այլ եւ այլն։ Երբեք ու երբեք կեղծ թեզերի կուլ չպետք է գնալ։ Այ օրինակ տեսեք հակառակ թևում գտնվողները, որոնք անդադ ՆԱՏՕ-ին գովերքում, չգիտեմ ինչ իրավարարվածքի մասին են խոսում, քաղաքական իրականությունից, քաղաքական ռեալիզմից կտրված թեզեր են դրանք, հիմնականում մարդիկ, որոնք պետություն կառավարել պատկերացնում են ընդամենը ՀԿ-ների տեսլականով, մակարդակով մի երկու կոնֆերանսի են մասնակցել, լանչ են արել իրենց հետ, իրենց թվում է, որ իրենք շատ լավ են պատկերացնում անվտանգություն, եւ այս մարդիկ 15-20 տարի իրենք են դոմինանտ եղել հայաստանյան այսպես կոչված քաղաքացիական հասարակության կամ վելուցական էքսպերտային դաշտում։ Իրականությունը այլ է։ Եթե դու համընդհանուր պատկերը չես դիտարկում, համայնապատկերը չես դիտարկում, դու դառնում ես խեղճ։ Ինչ է նշանակում ՀԱՊԿ-ից դուրս գալ։ Այդ ով է ձեռքից, այդ ով է գլխից ձեռքը քաշել անվտանգություն սպառող երկրի համար, որը քիչ թե շատ այսօր մնացել է ընդամենը մեկ թելից կախված ռազմաքաղաքական այդ կազմակերպությունից, դա էլ կտրենք թելեր ու վերջնականապես հայտնվենք թուրքական եւ ադրբեջանական ակցիանի երկու շուրթերի արանքով։ Դա է ստացվում, այսինքն գործընթացները տանում են դրան, բայց սա ամենևին չի նշանակում, որ Հայաստանը որպես պետություն չպետք է բարձրացնի այդ խնդիրները, չպետք է խոսի այդ խնդիրների մասին, իհարկե պետք է խոսի, բայց ոչ այն տարբերակով, ինչ որ անցած 4.5 տարվա ընթացքում եղավ։ Դու ունես, եթե այդպես չես վարվում, ռազմիկ, ես մի բան եմ հասկանում, հասկանում եմ, որ դու մի տումնավոր գալիս ես այդ կառույցը պայթեցնելու, ինչ-ինչ կառույցներից համաձայնություններ ունենալով։ Ես ընդհանուր ձևակերպում եմ տալիս, կներեք, ինչու, որովհետև իրական քաղաքականությունը մեկ բան է եւ տեղի ունեցող իրադարձությունները կամ գործընթացները մեկ ուրիշ բան։ Ես բազմից շեշտել եմ եւ ասել եմ, որ ճշմարտությունը քաղաքականության մեջ միշտ իրականության թիկունքին է թաքնված լինում։ Եվ չեմ ուզում փակագծեր բացել, պարզապես եթե մենք մեծ ենք դիտարկում եւ խորքային վերլուծություն ենք անում ոչ մակերեսային, տեսեք մեր զավոր արվելքում ինչ է տեղի ունենում։ Որևէ մեկ օրինակ իրեն հետաքրքրում է այս կորելացիա գտնել, կապը գտնել Հարավային Կովկասի եւ մեր ժառանգ արվելքի միջեւ տեղի ունեցող իրադարձությունների աշխարհակաղակական առումով։ Ես ընդամենը մեկ նախադասություն ասեմ, հաջորդիվ եթե առիթ լինի, այդ փակագծերը կբացենք։ Տեսեք, Իրան-Իսրայել հակամարտություն, չէ՞, գոյաբանական խնդիր կա, էգզիստենցիալ թշնամական պետություններ են։ Բայց այն համաձայնությունները, որ ձեռք բերվեցին միջերկրական ծովի ափին Լիբանան պետության մասնավորապես Հզբոլլահ շարժման և Իսրայել պետության միջև, թե կուզ միջնորդավորված, փաթեթավորումը այստեղ էական չէ, կարող ես ինչ ուզում ես ասել, թշնամի ես այն դա են։ Խոսում եմ մեկ պարզ բանի մասին, որ
Ռուսաստան արևմուտք հակամարտությունը մեծ հաշվով եւ պրոքսի պատերազմները տարբեր տարածաշրջաններում համաձայն եք, որ հայ-ադրբեջանական կոնֆլիկտը դարձել է պրոքսի պատերազմ Ռուսաստանի եւ արևմուտքի միջեւ, այնպես ինչպես Ուկրաինայում է դա տեղի ունենում։ Նույնը մերձավոր արևելքում Սիրիան օրինակ, Եմենը օրինակ, Իրաքը օրինակ։ Տեսեք, Միացյալ Նահանգները գնում է ռազմիկ մի տարբերակի, որ առաջիկա 40-50 տարվա համար, տեսեք, հայցակարգային առումով, 40-50 տարվա համար, գուցե ակտիվացնելով մերձավոր արևելքում ազգային, կրոնական և քաղաքական փոքրամասնություններին, խոսքը շիաներին է վերաբերվում, հրեաներին է վերաբերվում, և այլ որոշ փոքրամասնությունների, որոնք քաղաքական սուննիզմի դեմ միասնական ճակատում հանդես կգան։ Այս բոլորը բազմաշերտ խնդիրներ են, որոնք պետք է ուսումնասիրել, օրինակ, որևէ մեկը հետաքրքրվել է, թե սուննիական արաբական միացյալ եմիրություններում։ Լիցուկ, դու գիտեք, որ ընդհանուր փողի շրջանառության 62%-ը շիաների ձեռքում է։ Եվ սա արևելքի Շվեյցարիայում, Լիբանանում, Իրաքում, Եմենում այն ամեն ինչ ինչ որտեղ ունեմ եւ այստեղից բնականաբար եզրակացություն ինչու հերվից եկայ ես։ Մենք Իրանի հետ մեր հարաբերությունները պիտի բարձրացնենք, միշտ ասել եմ սա, ձեր տաղավարում 1000 անգամ եմ ասել։ Գերռազմավարական բնույթի, որովհետեւ առաջիկա 15-20-30 տարվա ընթացքում մենք շատ լուրջ խնդիրների առաջ ենք կանգնելու եւ քաղաքական սուննիզմի գերակտիվացումը, որի դրսևորումներից մեկը կարող է լինել թուրանականությունը այս տարածաշրջանով։ Մեկ ուրիշ ուղղահայաց գիծ գնում է արդեն դեպի Սաուդյան Արաբիա եւ Մերձավոր Արևելյան այլ երկրներ։ Մենք խնդիրը այս համայնապատկերի մեջ պիտի դիտարկենք եւ փորձենք հասկանալ մեր պետության շահը որը։ Հիմա այս ամբողջի մեջ դուք կանգնեք եւ ասեք, ՀԱՊԿ-ն մեզ կոնֆետ չի տալիս, մենք պետք է դուրս գանք, դա նվազագույնը քաղաքական տկարամտություն է, քաղաքական ամլություն է, որը չեմ կարծում, որ այս գործող ապիկարների իշխանություն չի հասկանում։ Իդեպ այս համատեքստում հետաքրքիր է ձեր տեսակետը, Կապանում բացվեց գլխավոր հյուպատոսություն Իրանի կողմից եւ այսօր մամուլում տեղեկատվություն տարածեց, որ Էջմիածնում հրեական սինագոգ է բացվում։ Տեսեք, ես չեմ ուզում մտնել այդ դաշտ, որովհետեւ Հայաստան-Իսրայել, Հայաստան-Իրան հարաբերությունների մասին երկար կարելի է խոսել, 90-ականներից ինչ թեզեր են եղել, մերոնք ինչպես են պատասխանել եւ այլ եւ այլ։ Այս ուշադրության արժանի դրվագ է, թե ոչ ձեր հարցը։ Գիտեք, իրանական ակտիվացմանը, երբ հաջորդում է նման կայլ, բնականաբար կապը մենք փորձում ենք գտնել, որ անմիջական կապ կա։ Իհարկե, այս ամենը ինչու չէին կարող այդ սինագոգը բացել մի քանի տարի առաջ, դիցուկ։ Կարող են իհարկե, բայց քաղաքական մեսեջինգի մասին է այստեղ դարձյալ խոսում ենք, հենց դրա մասին։ Այստեղ շատ կարևոր մի բան կա, հրեական գործոնը դուրս եկավ Ռուսաստանից մեծ հաշվով։ Համենայն դեպս Պուտինը փորձում է ձերբազատվել այդ ամենից եւ Ռոչիլդների ընտանիքի կայսրությունը, հա, ֆինանսական հոսքերը կառավարելը կամ կայսերական դարձնելը։ Ռուսաստանը կարևոր դասեր է քաղել անցած դարի 1917 թվականի հեղափոխությունից եւ հետեւանքներից ի վերջո եւ հիմա այնինչ վերջին 10 տարվա ընթացքում մենք տեսնում ենք դրամագծորեն հակառակ գործընթացներ են և հրեական գործոնի կամ հրեական կապիտալի, հրեական լոբիի չեզոքացման լուրջ գործընթաց է գնում։ Եվ բնական է, որ այդ եթե իրենք Ռուսաստանից դուրս են գալիս, պիտի գան այնպիսի միջավայր, որը համեմատաբար ավելի ապահով է։ Եվ այստեղ երբեք ու երբեք չեն նղել ոչ մի փոքրամասնության, ոչ կրոնական, ոչ քաղաքական։ Եվ բնական է, որ Հայաստանը մանավանդ այսօրվա իշխանությունը, որը տարիներ շարունակ ֆինանսավորվել է այնպիսի կազմակերպությունների կողմից, որոնց կանոնադրական կապիտալը կամ հրեական է կամ չգիտեմ արտասահմանյան է, պարարտ դաշտ պիտի տան այդ ամենը գործելու սահմանը դանելու։ Սխոլաստիկ բանավեճի մեջ չեմ ուզում մտնել որևէ մեկի հետ, բայց ես մենակ մի բան գիտեմ, միայն մի բան գիտեմ, որ այն հսկայական, հսկայածավալ աշխատանք, որ մեր եկեղեցին տանում էր մինչև 2018 թվականը, նաև միջազգային հարթակներում չեզոքացնելով մեծ խոշոր աղանդավորական շարժումների մուտքը, չեմ խոսում ներքինում, այսպես 90-ականների սկզբից պատերազմի հետևանքով կայացած, այսպես գիրացած կառույցների մասին, 2018-ից հետո իրենք վխտում են այստեղ։ Եվ եկեղեցին, որով է ռեսուրս չունի բնականաբար ցավոք դիմադրելու։ Ես կարող եմ խոսել
Եթե առիթ լինի բողոքականության 197 ուղղություններից 16-ի մասին, որոնք վերջին մի քանի տարվա ընթացքում այստեղ ակտիվացել են եւ տարբեր անվանումների ներքո, այսպես հոգեվորցությամբ են զբաղվում սայնան։ Ես ադիտակում եմ քաղաքական գործընթացների նրանք։ Ու փաստ կարող եմ ընդամենը դեռևս չամրագրված իհարկե, որովհետեւ վերջին 4-4.5 տարում հիմա բոլոնի գիտությամբ են չէ զբաղվում, այսպես կոչված թավշյա հեղափոխության մասի շուտ դիսերտացիաներ են գրում եւ Խերկատակությունը բնականաբար դա մինչև 20-25 տարի չանցնի, այս պատմական գործընթացի իրավական, քաղաքական, տնտեսական ասպեկտները բոլոր բաղադրիչներ չես կարող ուսումնասիրել, բայց ես կարող եմ իմ կյանքից մի դրվակ հիշել ընդամենը, որ ապրիլի 18 և 19 2018 թվական փողոց մողողեցին ավել քան 10,000 հանդավորական շարժման Աղանդավորական շարժումների ավելի քան 10,000 անդամներ եւ հրապարակը լցրին եւ այդ դոմինոյի էֆեկտը կարողացան առաջացնել։ Իսկ ես գիտեմ նրանց մեծ մասը որտեղ էր ապրում, ինչպես մոբիլիզացրեցին, ինչպես պիտի պարալիզացնեին քաղաքի կենտրոնը եւ այլն եւ այլն։ Այս բոլոր սխեմատիկ աշխատանք է, որը տարվել է։ Ինչեւ հիմա ես չեմ ուզում խոսել դրա մասին, բացառապես մեկ բան է հետաքրքիր այս ամբողջի մեջ, որ ես ամոթից գետին նմատում, երբ որևէ պետության, ով ուզում է լինի, լինի արտգործնախարար, լինի բանակի բարձրաստիճան սպա, գալիս է իմ երկիր եւ իմ երկրից իմ քաղաքացուն հանգստացնում է ասելով՝ մի մտածեք, մենք ձեզ կպաշտպանենք։ Նկատի ունեք գլխավոր հիպատոսին Իրանի իսլամական ռեժիմը։ Այո, որ մենք այստեղ ենք, որպես սիրելի ղափացի։ Արտակուս շատ հաճելի է հնչում, բայց պետության ընդհանրապես պետականության, ինքնիշխանության մասին մտածողը շատ լավ է կհասկանա, որ դու այն աստիճան ես վարկաբեկվել, այն աստիճան զրո ես եւ ոչ մեկին, ոչ մի առումով հետաքրքիր չես, որ օտարը պիտի գա, կապ չունի իմ բնական դաշնակիցներին, եղբայրն է, չգիտեմ, ինքը իմ պետության տարածքում չպետք է ունենար բարոյական այդ իրավունքը, այդքան ասելու, ինչը մենք ենք թույլ տվել, այդ սխալը մենք ենք թույլ տվել։ Ես ձեր տղավարում եմ ասել, եթե վերջում Թուրքիան ու ադրբեջանցիները պարզապես արդեն գժվեցնեն իրանցիներին, իրան մտնելու անեքսիայի ընդարկելու։ Կայլ, կայլ, այլ, կայլ, նույն քաղաքական մեսիջինգի առումով մենք տեսնում ենք, բայց սա մեծ հաշվով պետության անվտանգային բանկրոտի մասին է խոսում, որ դու քո սեփական անվտանգությունը չես կարողանում պահել։ Քանի որ այս թեմային անդրադարձանք Իրանի արտգործնախարարի հայտարարությունը, թե Հայաստանի անվտանգությունը Իրանի անվտանգությունն է, ինչ էր նշանակում ձեր դիտարկմամբ։ Շատ պարզ, Իրանը վերջին 30 տարում, 30-40 տարում ու Իրան-Իրաքյան կամ ցոցի առաջի պատերազմից հետո ենթարկվում է նույն այն քաղաքականությունը, ինչին ենթարկվեց խորհրդային միությունը Սարը պատերազմի տարիներին։ Խոսքը Անակոնդայի քաղաքականության մասին։ Անակոնդան, պատկերավոր ասած, հենց այն օծը, որը փորձում է իր մկաններով ճզմել այդ պետությանը բոլոր հնարավոր ելքերից, հա՞։ Ծոցի պարսկական ելքեր, Իրաք, Եմեն, Միջին Ասիա, Աֆղանստան, Պակիստան, բոլոր կողմերից, Քաթար ի վերջո, այս քարտեզը եթե մենք տեսնենք, ամերիկյան զորամիավորումները շրջափակել են ամբողջությամբ, միակ սահմանադուռը 47 կիլոմետրանոց այն հատվածն է, որտեղ կա այնպիսի զորակազմ, որը դարերի ընթացքում գործակցության մեծ փորձ ունի Իրանի հետ, խոսքը ռուսական բանակին է վերաբերվում։ Սա շատ կարևոր հանգամանք է, որովհետև եթե մենք փորձում ենք մի փոքր մեր քթից այն կողմ նայել եւ խորքը նայել, ոչ թե այսպերգ երևացող հատվածը, եւ թերթենք քաղաքական պատմության էջերը, մենք շատ հետաքրքիր բան կտեսնենք։ Այն գետերում թեժ, որտեղ իրանցիները չեն կարողացել այս տարածաշրջանում անվտանգություն պահել, ապավինել են ոչ թե թուրքերին, այլ ռուսներին։ Եվ հակառակը ճշմարիտ է։ Շատ հեռու չգնամ, Սիրիա։ Վերջին 10-12 տարվա ընթացքում անվտանգային վակուումը, որ առաջացել էր, որտեղ Ռուսաստան 2016 թվականին պիտի միջամտեր կամ եւ այլն եւ այլն, մինչև այդ Իրանը, այո, մրցակցություն էլ կա բնականաբար,
գաղափարական, ռազմական եւ այլ, բայց ի վերջո միմյանց փոխ լրացնելու միջոցով իրենք կարողանում են ընդհանուր լեզու գտնել տարածաշրջանների վերաբերյալ։ Նախիջևան։ Սրանց 3-400 տարի առաջ եղել են այնպիսի դեպքեր, երբ Իրանը հնարավորություն չի ունեցել իր ներքին ներքաղաքական կոնֆլիկտների պատճառով արտաքին սահմանները կամ իր երկրի հյուսիսարևմտյան սահմանները պահել, ապավինել է Ռուսաստանին, խնդրել է պաշտպանեն, քան Օսմանյան կայսրություն անել։ Մենք այսօր դրա կրկնությունն ենք տեսնում։ Իսկ ով ասաց, որ որևէ մեկին չպաշտպանելով Քավլիցի, որովհետև գիտեմ բոլորը պիտի սկսեն էլի խոսել Ռուսաստանի բանը։ Իսկ ով ասաց, որ առանց Ռուսաստանի լուրջ համաձայնության Իրանը կարող էր այսքան առաջ գնալ։ Չեմ ասում կաներ, Իրանը միակ ինքնիշխան պետությունն է այսօր, ով ինչ ուզում է ասի։ Մի ամբողջ Եվրամիություն Իրանի չափ ինքնիշխան չէ այսօր։ Իրանը կարող էր իրեն թույլ տալ, բայց այսքան խորք, ռազմավարական խորք ապահովել Հայաստանի ներսում, ասելով ինչև Կապան։ Դե եթե դու Կապանը դիտարկում ես, ոչ թե Գյումրին ես դիտարկում, երկրորդ քաղաքը, դիվանագիտական մեսեջինգը շատ կարևոր է։ Ճիշտ է, աշխարհագրական առումով ավելի մոտ է Կապանը, բայց երբ որ դու հիպատոսարան ես բացում երրորդ, չորրորդ քաղաքում Հայաստանի, դա միայն դիվանագիտական ներկայացություն չէ, դա միայն հյուպատոսարանները սովորաբար զբաղվում են վիզաների տրամադրմամբ, մարդկանց քաղաքացին տեղափոխում։ Սա քաղաքական եւ ռազմաքաղաքական ներկայացում է վերջո։ Եվ Իրանի հայտնվելը այդտեղ բնականաբար խոսում է շատ մեկ կարևոր, շատ կարևոր մեսեջի մասին։ Անկախ գույություն ունեցող ճանապարհների, կոմունիկացիաների այն դրվածքից, որով Իրանը ներգրավելու է կամ ներքաշվելու է Ռուսաստանի հետ այս տարածաշրջանում, խոսքը Ռուսաստան, Ադրբեջան, Իրան առևտրային կոմունիկացիաների մասին է։ Այդուհանդերձ Իրանը փորձում է ցույց տալ, որ իր համար Հայաստանով Վրաստան եւ Վրաստանից դեպի Սևծով տարբերակ ավելի նախընտրելի է, քան թուրքական գործոնը ակտիվացնել սունիական քաղաքական սունիզմի դոմինանտությունը այս տարածաշրջանում ապահովել։ Այսինքն Իրանի եւ Ռուսաստանի շահերը այս պահին համընկնում են այս տարածաշրջանում։ Իհարկե համընկնում։ Որովհետեւ օրինակ Նիկոլ Փաշինյանի ընտանեկան թերթը բարբերաբար գրում է, որ Սյունիքով Միջանցքի հիմնական շահառուն նաեւ Ռուսաստանն է, բայց Իրանը դեմ է այդ միջանցքին։ 4.5 տարի խոսում ենք այս խնդրի մասին, մեր հանրությունը չի ընկալում կամ չի ուզում դիտարկել խնդրի հակառակ կողմը կամ դարձերեսը։ Շատ բարձ բանաձև։ Այն ինչ որ առաջարկում են բոլորը, սիրուն փաթեթավորմամբ, եւ փորձում են մատուցել ասելով, որ Հայաստանը տնտեսական օգուտներ է քաղելու այս ճանապարհների բացումից, հեքիաթ է եւ սուտ, չկա այդպիսի բան։ Ճանապարհների բացումը Հայաստանին տնտեսապես ոչ մի բանով չի օգնելու։ Բացատրեմ ինչու։ Ինչ կասեք Ադրբեջանը Նախիջևանի հետ այսքան ժամանակ, հիշում եք նախավերջին հաղորդմանը քարտեզով ցույց է տվել ես։ Այսինքն այս 30 տարվա ընթացքում Ադրբեջանը Նախիջևանի հետ չի կապվել։ Հիմա նոր պիտի կապվի Զանգեզուրի միջոցով։ Իրանին էր տրամադրում գազը եւ գազը Իրանը ինքը իր պայուսներից էր տրամադրում բնականաբար Նախիջևանին։ Նույնը տրանսպորտային ճանապարհին է վերաբերվում։ Google Map-ով դժվար չէ, այլևս կարող եք գրել դիցուկ Ջաբրայիլ Ալլահի կամ Շարուր, Շերուր ավտոբուսի ճանապարհը ինքը ցույց կտա, ընդամենը 3-3.5 ժամը Իրանի տարածքով Արաքսի ափով անցնում է։ Ուստիև այստեղ այս ճանապարհների կոմունիկացիաների ապաշրջապակման թեզը դառնում է ամուր շատ բարձր պատճառով, որովհետև եթե դու բացում ես այդ գիծը, Մեղրի երկաթ գծի մասին է խոսքը, դու ոչինչ չես շահելու դրանից։ Ռուսաստանը իր առևտուրը ինչպես է անելու։ Ինչ կասեք, Ռուսաստանի խնդիրն է Իրան հասնել, չէ՞։ Ի վերջո, է ինչու պիտի գա Ադրբեջանով, Իրան չմտնի, Հայաստան մտնի, Հայաստանից նոր Նախիջևան կամ Թուրքիա գնա։ Ըստ Հավաստի աղբյուրի, Ռուսաստանը վերահսկելու է այդ միջանցքը եւ նա դրա համար այդ միջանցքի գլխավոր շահառուներից է։ Իսկ ով պիտի վերահսկի դա։ Կասեք Հայաստանը։
Հայաստանը եթե պիտի վերահսկեր, թող վերահսկեր Արցախը, ոչ թե հրաժարվեր Արցախի անվտանգությունից ընդհանրապես եւ արցախցիների։ Հիմա դու մեծ սեղանի վրա դիվանագիտական, դու պինգ-պոնգի գնդակ ես։ Քեզ տշում են աջ ու ձախ, դու ով ես, որ հիմա փորձես ինքնիշխանություն խաղալ եւ մարդկանց ականջին այսպես լապշաբան անել։ Պարզ չէ, որ այս մեծ աշխարհակաղակական խաղի պայմաններում դու ոչինչ ես։ Առավել եւս այս պայմաններում, երբ Ռուսաստանը էներգետիկ ճգնաժամի փաստի առաջ է կանգնեցրել Եվրոպային եւ Եվրամիությունը վարքյան առաջ համփորում է Ադրբեջանի ոտքերը, որպեսզի գազով մատակարարի։ Հարցը միշտ կոմն է, չի կարողանա այդքան քանակով ապահովել։ Բայց խնդրեմ, տեսեք, ինչի մասին է խոսքը։ Այսինքն այս ամբողջի մեջ խնդիրը այն էր, որ ռուսները պիտի վերահսկեն այդ ճանապարհը։ Իսկ գուցե թուրքերն էին ուզում, որ վերահսկեն այս անձնավորությունը։ Գուցե խնդիր է դնում, տեսեք, քաղաքական նարատիվներ կողքի դրեք, ամենապատկերը պարզ կլինի։ 4 մեսիջ փոխանցեց հիմնականում այս հարցի հետ կապված։ Մեկ շաբաթյա տարբերությամբ ազգային ժողովում հախորն անհավասարակշիռ ելույթներից մեկի ժամանակ իբր լեզվի սայթաքմամբ նշեց, թե Հայաստանը Ադրբեջանի կազմում։ Հիշում եք, հետո որ ասաց, դեռ հարց է, չգիտեմ ինչ մականացում։ Այո։ Երկրորդ խնդիր։ Սկսեց արդեն թեզ առաջ քաշել, որ մենք նոր անկախություն պիտի կերտենք։ Երրորդը, այդ նոր անկախության հիմքում անկախության հռչակագիրն է, որը պետք է փոփոխության ենթարկվի։ Եվ չորրորդը այդ սուտ ինքնիշխանությունը, որի գլխավոր նպատակը ի վերջո 95-97 թվականներին հայ-ռուսական եւ մինչեւ 2044 թվականի երկարաձգված համատեղ եղբայրության անուն ինչ ուզում եք դրեք, այդ պայմանագիրը հնարավորինս շուտ կասեցնելը եւ ռուսական զորքերը այստեղից դուրս բերելը, սա է նպատակը, ուրիշ որևէ խնդիր չկա։ Այս մարդիկ եկել են իշխանության երկու նպատակով։ Ես դեռ իրենց այսպես ворչում էի, դեռ երբ աշխատում էի հարայներուս տանկերում, այս ամեն ինչ մասին պարզ ասել եմ։ Եկել են Արցախը հանձնելու պարզապես եւ եկել են ռուսական գործոնը, այստեղից մեկնպես չեզոք ասել, որտեղ վերջին կանգառ է մնացել Հայաստանի վերջո։ Մնացած այս ընթացքում ինչ կլինի, մարդկանց կխափեն, կմոլորեսնեն, սական են, ռուսները պիտի վերահսկեն։ Բա ինչու է Ֆրենկ Պալոնը գալիս, որը 20-25 տարի հայկական լոբիստ է եղել ամերիկյան կոնգրեսում։ Փաստորեն էս ձեր ամբողջ աջակցությունը տարեկան 5 միլիոն դոլար որ տալիս էիք, որ չգիտեմ Արցախին, ընդ որ միակ պետությունների Իսրայելից հետո, որը այդպիսի մեծ բնակություն թվականակ տարածք հարաբերակցություն աշխարհանելով աջակցություններ ստանում։ Դուք փաստորեն այսքան աջակցում էիք զուտ մեկ պատճառով, որ ոչ թե Արցախին որոշման իրավունք, այլ որովհետև մոռացեք Ռուսաստանը։ Ինձ հետաքրքիր չեն ռազմիկ մնացած շոուի այդ հատվածները, որ կոնգրեսում ելույթներ են ունենում, մարդու իրավունքներ, Ղարաբաղյան կոնֆլիկտը չի ավարտվել, օքեյ, չի ավարտվել, իհարկե չի ավարտվել։ Ուրեմն ջանքեր գործադրեք վերաակտիվացնելու Մինսկի խմբի ձևաչափը եւ ճիշտ քաղաքական մեսիջներ ուղարկելով այստեղից կարողanak սինխրոնացնել այդ օրակարգերը։ Հայկական կոմը օրակարգը հանձնվողականը, ոչ թե պարտվողական։ Ես գնում եմ հանձնվել։ Կասեն ՀՀԿ առաքելության տեղակայումը Հայաստանում ձեռք բերում է եւ Մինսկի խմբի ֆորմատի վերականգնման փորձ։ Տեսեք, փոքր-փոքր քայլերով հա այդպես թողեք աշխատեն, մի խանգարեք մոտավորապես այդ տարբերակը։ Մենք ունենք այդքան ժամանակ։ Տարածաշրջանը, նշում եմ, Վարոդի տակարի վրա է։ Հիշեք 2016 թվականի ապրիլի քարոռիա պատերազմից հետո Վիեննայում, Սանկտպետերբուրգում այն պայմանավորվածությունները, որ ձեռք բերվեցին հիմնական միակ դիտորդական առաքելության անձնակազմը մեծացնելու եւ առաքելությունը լրացուցիչ, այո, այսպես իրավասություններով լիազորելու թեման։ Ինձ կասեք վերջին 94 թվականի մայիսի 12-ից հետո Բիշկեկից հետո ռեբուս են տալիս։ Ցույց տվեք ինձ մի փաստաթուղթ, գետ մեկ փաստաթուղթ, որի տակ ադրբեջանական կողմը ստորագրել է եւ պահել իր պայմանավորվածությունը։ Բա դու գնում ես ինչ դելիմիտացիա այ տղա։ Ադրբեջանը իր դելիմիտացիան արել է, վերջացրել է եւ առայժմ արեց սեպտեմբերի 13-15 պատերազմական գործողությունների պատճառով։ Դա կարծես ոչ մեծամասշտաբ, այլ միջին մասշտաբի պատերազմական գործողությունների տրամաբանական ավարտն էր։
հիշեք, Արցախից մինչև Տիգրանաշեն, Ադրբեջանը խնդիր ունի բացառապես ապահովել իր ռազմական ներկայությունը այն հենակետերում եւ այն ռազմաստրատեգիական նշանակության հենակետերում, որոնք կզրկի Հայաստանին առաջիկա մի քանի տասնամյակում կեսունակ զարգացած տնտեսություն եւ ռազմական արդյունաբերություն ունենա։ Սա է։ Դու չպետք է այստեղից Արցախ որևէ բան տանես, ինքը պիտի տեսնի, տեսադաշտում պիտի լինես։ Դու ինքը ստեղծել այնպեսի վիճակ, որ քո իսկ պետության ներսում, սահմաններում ինքը կարողանում է դիտարկել քո ռազմական տեղաշարժը։ Իր նպատակը սա է։ Եվ այդ տարածաշրջանային կոմունիկացիաներ եւ այլն, դրանք միֆեր են, ռազմիկ, չկա այդպիսի բան։ Ադրբեջանը կրկնում է իր խնդիրը միայն, այո, այո, Սյունիքը կտրել, խնդիր չկա, ավելի հեշտ Սիսիանի միջոցով կկարողանան կապել Նախիջևանը, բայց մեծ հաշվով միջնաժամկետ եւ երկարաժամկետ առումով Ադրբեջանը իր խնդիրը կարողացել է լուծել Հայաստանի հետ։ Մնացածը ֆիկտիվ տարբերակներ են։ Հիմա ռուսը կհսկի, սա կհսկի։ Եթե դու ինքդ շատ ռուսի վերահսկելու հետ կապված նոյեմբերի 9-ի փաստը թխտում է դա ամրագրված Նիկոլ Փաշինյանի ստորագրությունն է այդտեղ։ Իսկ ասեք, նոյեմբերի 9-ի փաստը թխտում Սուս Աղավնո եւ Բերձոր քաղաքների մասին հիշատակում կա թե ոչ։ Դե դա բանավոր պայմանավորվածություն է կամ փոխում։ Դե հիմա ինչ իմանամ, ինչ է սապավել Փաշինյանը։ Բանավոր պայմանավորվածությամբ ինչ է ասել։ Այնպեսի տպավորություն է, քանի որ սա գավառական գեղչուկ է։ Եվ մի փողոցային բար կա, մուտիլով չիկ։ Սա մուտիլով չիկ է։ Ռուսաստանի մոտ մի բան է խոս տալիս, հետո Ամերիկայի մոտ է գնում ասում, հետո հնդիկների մոտ, հետո սրա մոտ, դրա մոտ։ Բոլոր խառնեցին, ես կարծում եմ, որ Սյունիքը բոլորին էլ խոստացել է, հիմա բոլորը եկել են իրենց խոստումների հետևից եւ ստեղծվել է շիլաշփոթ վիճակը, որովհետեւ միջազգային հարաբերություններում որ պետությունն է հարգանքվելում եւ ունենում առավելություններ ընդհանրապես դիվանագիտական բոլոր այն սուբյեկտները, որոնք ունեն կոնստանտ կանխատեսելի եւ հուսալի հանձնառություն կատարող էլիտաներ, որոնք առաջ կմղեն այդ քաղաքականությունը։ Սա ես վեցանից չեմ հորինում։ Հիմա այս 4 նշածս ածականներից որևէ մեկը փորձեք տեղայնացնել, պրոյեկտել այս խումտային։ Դե պարոն Գասպարյան, քանի որ դելիմիտացիայից խոսեցիք, դրանում էլ է Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանին մեղադրում, երեք ազգային ժողովից ասում է, որ դելիմիտացիայի հանձնաժողովի գործունեությունն ինքնին անվտանգության մեխանիզմ կլինի, ասել են Ռուսաստանի գործընկերները, բայց նաև դելիմիտացիայի հանձնաժողովի ձևավորումից հետո տեղի ունեցավ սեպտեմբերի 13-ի ագրեսիան։ Դուք էլ եք լսարան մատնում, ռազմիկ, եւ գիտեք, եթե որևէ մեկին պիտի մոլորեցնեք, բարակույտ, այնպիսի բարակույտ կարող եք շարել, որ մարդը շշկրվի եւ չկարողանա հասկանալ ինչ ես ասում, բայց այնպես ինչպես մեր ժողովրդի մեծ մասը ասում է, ես չեմ հասկանում ինչ ես ասում, բայց խելոք բան ես ասում, այդ տրամաբանության մեջ պետք է դիտարկել։ Հիմա ես մեկ ուրիշ հարց եմ տալիս, սույն անձնավորության հետ կապված, որ դելիմիտացիա սա դա։ Իսկ որևէ մեկը գործող իշխանությունից հարցրել է, թե բացի նախկիններից ելով է մեղավոր այս վիճակի համար։ Դու գիտե՞ք ով է մեղավոր այս վիճակի համար։ Նախկինները եւ Նախկինները անցան եւ Ռուսաստան։ Եվ Ռուսաստան։ Այսինքն ներկայացումը բաղկացած է երկու արարից։ Մինչ պատերազմյան փուլը բարթել պատասխանատվությունն ամբողջությամբ նախկինների վրա, պոստպատերազմյան շրջանում խնդիր դնել, մեղավոր գտնել եւ նշանակել Ռուսաստանը։ Մենք այս խճանակարը այսպես պիտի դիտարկենք։ Եվ հանուն այդ բանը կարելի միշտ մեղադրել Ռուսաստան։ Ես ինքս անկախ այս կամ այն պետության նկատմամբ ունեցած վերաբերմունքից, ես շատ լուրջ դժգոհություններ ունեմ Ռուսաստանի գործընկերային եւ դաշնակցային պարտավորությունների կատարման վերաբերյալ Հայաստանի հարցում, հա՞։ Բայց ես դարձյալ կրկնեմ, ես դիմացին չեմ մեղադրում։ Ես ինչ օրակարգ եմ դրել եւ ունեցել եմ այդքան հանձնառություն եւ հետեւականություն, որպես այդ օրակարգը կյանքի կոչեմ։ Մենք չենք արել դա բոլոր ժամանակներում, քիչ թե շատ է ստացվել, այսպես ասեմ, ունեցել ենք որոշակի հարգանք, գործոն ենք եղել տարածաշրջանում, բանակով պայմանավորված եւ տարած հաղթանակով, հետո տեղի ունեցավ այն, ինչ որ ամբողջ աշխարհի ճարտարապետությունը պիտի փոխվեր, եւ հիմա մենք ունենք սա։ Հիմա պարզ հարց։
Բանակը թալամել է, ինչ այն արել, դա են նախկիններն մեղավոր եւ այլն, թե ոչ մի քրեական գործ լուրջ չկա, ինչ որս այդ։ Այո, ասես։ Օկեյ, հասկացանք։ Բա լավ, պատերազմից հետո ստացված, նոյեմբերի 9-ից հետո ստացված վիճակի համար ով է մեղավոր, փարոխից սկսած։ Չէ, թեև փարոխի դեպքերի հետ կապված կարող եմ որոշ վերաբանումներով խոսել, որովհետև ռուսական զորակազմը խաղապ այդտեղ լուրջ թերացումներ է գրանցել։ Բայց Նիկոլ Փաշինյան ինքն էր հայտարել, որ հայելային հետ դարձի հրաման է տրվել։ Նա փորձում է խելոք երևալու համար, անընդհատ այսպես գաղափարներ, բաներ առաջնետել։ Էությունը պետք է դիտարկել, այդ մնացածը ածանցյալներ են։ Էությունը հետավյալն է, խնդիր կա դրած, ընդ որում ես վստահ եմ, որ ինքը միայնակ չի մտածում, ինեն ասում են, ինչ պիտի ասում, որտեղ սա մեծ ճարտարապետություն է։ Արևմուտքից են ասում։ Ես չեմ կարծում, որ Ռուսաստանից կասեն, ամենայն դեպս, որ այնպես արա, որ ռուսական գործոն Հարավային Կովկասից մեկընդմիշտ չքվի կամ վերանա։ Այստեղ շատ պարզ աշխարհակաղակական տեկտոնային կռիվ է գնում։ Կա Իրան, կա Ռուսաստան, այս միջանկյալ հատվածում միջին միջանց կոչեցյալ, ինչի մասին խոսել ենք ձեզ հետ, արևմուտքից մինչև Չինաստան, control package-ը, կառավարման փաթեթը ձեռքը վերցնելու խնդիրը, ամերիկացիք ուզում են իրենց դեսպանորդին նշանակել, այսպես ասած, իրենց պատվիրակին պատվիրակել Թուրքիային, այս պայդրությամբ, հիմա գուցե մի 10 տարի հետո փոխվի, քրդական գործոն իրենք ակտիվացնեն եւ Քուրդիստանի գործոնը դառնա ավելի դոմինանտ այս առումով։ Դե փորձեր եղան այս ընթացքում ամեն դեպքում, բայց արևմուտքը վերջին պահին, ինչպես ասում են, գցեց քրդերին։ Քաղաքական պահ չի ասում, ասել դերևս քրդական գործոնը միջազգայնացնելու։ Բայց հաղորդման սկզբում հիշում եք, որ ազգային փոքրամասնությունների մասին խոսում էի։ Ժամանակը ցույց կտա, թե ինչպիսի գործընթացներ տեղի կունենան քաղաքական շիիզմի հարցում, որովհետև նույն քրդական գործոնը որքան էլ սունիական լինի, այդուհանդերձ իրենց մեջ կան նաև շիական գիծը տանողներ եւ քաղաքական տարբեր գծեր տանողներ։ Այսինքն դաշինքների հնարավոր ռազմավարական դաշինքների։ Այդ ամբողջը Իրանի եւ Իսրայելի հետ կապելու չմոռանաք, տեսեք, շատ չխորանան պատմության մեջ, բայց պարսկահրեական կապերը ընդհանրապես 1200 տարվա պատմություն ունեն։ Ոչ թե վերջին մի 20-30 տարվա պատմություն, լուրջ պատմական խոր արմատներ ունեն։ Իրանում հրեաները շատ լուրջ գործոն են եղել։ Այո։ Տնտեսականից սկսած մինչև իվալ։ Եվ հիմա Իսրայել պետություն չմոռանաք, Իսրայել պետությունն էր, որի վերջո Իրանի ատոմային կարողությունները 60-ականներին 68-69 թվականին զարգացրեց։ Իսրայել պետությունն էր, որ ընդդեմ Իրաքի թակուն, հա, Իրանի հետ գործակցի բազմաշերտ է խնդիրը, եւ այս ամբողջի մեջ պիտի մենք փորձենք դիտարկել, երբ որ արևմուտք, հավաքական արևմուտքը որպես այդպեսին, այստեղ այդ դաշինքներ ձևավորմամբ է զբաղվում մեր դերը որն է լինելու, եւ Ռուսաստանը իր հերթին, որ այդ դաշինքները իր հերթին փորձում է ձևավորել, հայկական պետության շահը որն է լինելու։ Ասած, սա ամենը ինչի նշանակում, որ պետք է մեկը մերժել, մյուսը ընդունել, բացարձակապես։ Բայց գործող իշխանությունները քանի կան այդպես է։ Այո, երկընտրանք չկա։ Այլ ընտրանք չկա։ Իրենք ասում են ռուսական տարբերակը մեզ համար մերժելի է, խաղացնում են ինքնիշխանություն, այսպես մարդկանց էմոցիոնալ եւ հոգեհույս այսպես վիճակներով խաղալով եւ հակառուսական նության այսպես չափաբաժին փորձում են բարձրացնել, թեև կրկնեմ, հակառուսականության տոկոսների բարձրացման հարցում առաջին հերթին ես վերադրում եմ ռուսական կողմին, որովհետև իրենք երբեք ու երբեք փափուկ ուժի քաղաքականությանը չեն ապավինել, երբեք ու երբեք հաշվի չեն նստել, չեմ ասում հավասարը, եկեք այդ միֆերից դուրս չգանք, հա, անուն դնում են Միացյալ Նահանգներն էլ հավասարը, ոչ, խոշոր տերությունները, միջազգային հարաբերությունները կամ ռեալիզմի դպրոցի ներկայացիչները, սեփական անվտանգային շահերը, առաջնահերթ համարող պետությունները երբեք ու երբեք իրենցից փոքրին հավասար դիտքերից չեն խոսում։ Այլապես միջազգային տրամաչափերի տարբերությունը որտե՞ղ է պիտի առաջանա։ Բայց Ռուսաստանը պիտի գիտակցի նաև այն թույլ տված սխալները, որ անցած 2.5-3 տասնամյակի ընթացքում կամ այն բաց թողումները, որ արել է, այստեղ ոչ թե լրացնելով վակուումը, այլ հայ-ռուսական իրապես դաշնակցային, իրապես պատմաքաղաքական եւ փոխադարձ տնտեսական ու ռազմավարական շահերի վրա հիմնված օրակարգեր ձևավորելու հարց։ Արևմտյան փափուկ ուժի դրսևորում էր ԵՄ դիտորդների ուղարկումը Հայաստան, որովհետեւ լսած կլինեք, շատ են ասում, տեսեք, Ռուսաստանը մեր դաշնակիցն է, բայց ոչինչ չի անում, իսկ արևմուտքը դիտորդներ է ուղարկել։
Չմտնենք քաղաքագիտական բառարանների բացատրության մեջ, թե ինչ է նշանակում փափուկ ուժ, բայց փափուկ ուժը, փափուկ ուժի դրսևորումներից մեկը դա կարելի է դիտարկել, թեև ես այս ամբողջը դիտարկում եմ ընդհանուր ռազմաքաղաքական ճարտարապետության հարցում Եվրամիության դերակատարումը ընդգծելու և ի հաշիվ մոսկովյան նահանջի հաջողություն արձանագրելու համատեքստում։ Բայց ինչ է տալիս Եվրամիության դիտորդների տեղակայումը Հայաստանը, այն էլ երկու ամսով։ Գիտեք, երբ ռուս-ֆրանսիական պատերազմը սկսվեց, եվրոպացիք դիտորդներ ուղարկեցին այդտեղ։ Գիտեք, չէ, այն էլ մեծամասշտաբ, պատկերացրեք, Վրաստանը, որ պատերազմ էր հայտարարել, ամբողջ ժամանի երկայնքով տեղակայվեցին դիտորդներ, որոնց մանդատը սկզբնական շրջանում 6 ամսի էր, հետո երկարացվեց 1 տարվա։ 14 տարի անցել այդ դիտորդները դեռ կան այդտեղ։ Հիմա ինձ որևէ բանական մարդ կարող է ասել, որ այդ առաքելությունը, եթե գալիս է այդտեղ 2 ամսով, այդպես էլ մնալու է։ Դա հավասարապես կախված է նաև Ռուսաստանի արձագանքից։ Կոշտ են արձագանքներ ամեն դեպքում ռուսական կողմից։ Ռեալ գետնի վրա, ռեալ հողի վրա, եթե կարելի է ասել, մենք չունենք դեռևս այն ինֆորմացիան, որ ուկրաինական ճգնաժամի հանգուցալուծումից հետո հարավային Կովկասում, հայելային, մայլային, չգիտեմ ինչ, այդ խելոք հի տպավորություն ստեղծելու համար, որ այդպես խոսում են, Ռուսաստանը իր կենսական շահերը պաշտպանելու հարցում կգնա բիրտ կոպիտ մեթոդների, թե ոչ։ Եվ նաև այս համատեքստում պետք է դիտարկել։ Ինչու էի ասում, պետք է օրակարգ ունենալ ռազմիկ, օրինակ ամսի 31-ին գնում ես, ինչ օրակարգով ես գնում։ Եթե նախապես հայտարարում ես և անոնս ես անում, որ որևէ ակնկալիք չունեմ, նշանակում է գնում ես ժամանակ կորցնելու ընդամենը, բայց ինչու՞ գնում է լուրջ խոսելու Ռուսաստանի հետ, էլի իր հայտարարությունը դա է։ Սա ով է, որ մի հատ է Ռուսաստանի կամ Ամերիկայի հետ լուրջ խոսի, ավելի ինքը այդպես է հայտարարում։ Տունիկ են խաղում։ Սա Ռուսաստանի հետ լուրջ պիտի խոսի։ Ռուսաստանը աշխարհի անվտանգային ճարտարապետությունն է դրած մշակում, ու ինչ-որ մի քաղաքական թզուկ պիտի փորձի իր գավառական ճարպկությամբ այսպես ինչ-որ բան անի, լավ է, թող չանի, ավելի վատ վիճակում չհայտնվենք մենք։ Բայց կարևոր մեկ հանգամանք նշեմ, օրինակ որևէ մեկի մտքով անցել է Մոսկվա տանել, անընդհատ Մոսկվան նշում է, չէ, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթով, հունվարի 11-ի, հետո եւ այլ եւ այլ մոսկովյան բանակցությունների հայտարարությունների հիման վրա պետք է կարգավորը, որովե մեկի մտքով այս ապիկարների խունտայից անցել է, որ դիցուկ թուղթանեն Մոսկվա, ճիշտ լոբինգ իրականացնեն, Ռուսաստանի հետ լուրջ խոսեն, ոչ թե այդ գավառական փողոցային մակարդակով, այլ փոքր դաշնակցի հաստատուն քայլերի տրամաբանությամբ, ասել, որ դնում եմ սեղանին մի փաստաթուղթ, որով Հայաստան և Ադրբեջանը պարտավորվում են միմյանց վրա չհարձակվելու համաձայնագրի ստորագրին։ Այլ կերպ ասած, Մոլոտով-Ռիբենտրոպ պակտ 2-ս կկարողանա այս իշխանությունը նման բան անել, իհարկե ոչ, ոչ ռեսուրս ունի, ոչ ցանկություն, ոչ կամք, ոչ էլ հետևողականություն, բնականաբար։ Ես ասում եմ, հիմա մեր պետությունը հայտնվել է այնպիսի վիճակում, որ լայնաբաշտաբ պատերազմ ցանկացած պահի կարող է լինել, չէ՞, տեսանք սեպտեմբերի 13-ին։ Եվ ցանկացած պահի լինելու է մոսկովյան բանակցությունների տապալումը, չակերտավոր բանակցությունների, դրան հաջորդելու է բրյուսելյան բանակցություններ, որը ավելի ռեեսկալացիայի է բերելու։ Այս խնդիր չի լուծվելու, այս խնդիրը։ Սա հետո քաղաքական կոնֆլիկտ չի լուծվելու։ Պաղեստինա-իսրայելական հակամարտություն 74 տարվա պատմություն ունի և չի լուծվել, չի կարգավորվել, ինչի մասին է խոսքը։ Մոլոտով-Ռիբենտրոպ պակտ, ես դնում եմ սեղան և ասում եմ, Հայաստանն ու Ադրբեջանը պարտավորվում են, պակտ են կնքում միմյանց վրա չհարձակվելու։ Ադրբեջանի լրջությունը և այսպես կոչված խաղաղության օրակարգի հանձնառությունը, անգլերեն լավ բարկա, commitment, հանձնառությունը այդտեղ կերևա։ Այլապես մնացած ամեն ինչը հեքիաթ է։ Այլապես, եթե այս իշխանություն չի տանում նման փաստաթուղթ, նշանակում է Էրդողան, Փաշինյան, Ալիև կոալիցիան, հորիզոնական կոալիցիան հստակ աշխատում է թուրանական գիծը։
կյանքի կոչելու ընդեմ ուղղայած վեկտորի ռուս իրանական։ Բայց անգամ այդ փաստաթուղթը ստորագրելուց հետո Ադրբեջանը կանգ կառնի, որովհետև նա ցույց է տալիս, որ որևէ փաստաթուղթ իրեն չի կանգնեցնում։ Տեսեք, երկու մոտեցում կա ռազմիկ այդ իմաստով, ինչի մասին ես միշտ խոսում եմ։ Թուրքերը ի տարբերություն մեզ թուղթ չեն սիրում։ Պայմանագրեր, թղթեր, չգիտեմ ինչ։ Նաև Սևրը ստորագրեցին, ինչ արեցին։ Գնացին Լոզան բերեցին, ապահովեցին, կապ չունի, Սատանայի հետ գործակցեցին, սա արեցին, դա արեցին։ Ինչպես պետությունը պայեցին, չէ՞ Մուդրոսից հետո արդեն քայքը չկար Օսմանյան կայսրություն։ Մենք շարունակում ենք հավատարիմ մնալ այդ փաստաթղթերին եւ այլն եւ այլն, բայց այստեղ կա նաեւ երկրորդ մտածում։ Եթե այդ պակտը ճիշտ է, Մոլոտով-Ռիբենտրոպ պակտը ոչ խաղաղություն բերեց Եվրոպային, ոչ Ռուսաստան խորհրդային միության այդ ժամանակ, բայց աշխարհի թեժ այս պայմաններում, հա, կոնֆլիկտների վերաակտիվացման հնարավոր պոտենցիալի արկայության պայմաններում միջազգային լրջագույն մեխանիզմների կիրառումը կարող է այդ խնդրին լուծում տալ մեկ տարբերակով։ Եթե դա երակողմ է լինելու դիցուկ Ռուսաստանն է դարձյալ միջնորդելու, ինչպես նոյեմբերին, դա չի աշխատելու։ Անհրաժեշտ է ներարկել միջազգային ավելի լուրջ գործիքակազմի մեխանիզմներ այդ ամեն ինչ անելու համար, օրինակ խնդիրը բերել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Եթե դու խնդիրը բերում ես ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, դու հստակ դարձյալ երաշխիք չունես։ 224-448-1356 բանաձևերը, որոնք ընդունվել են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից հայ-իսրայելական հակամարտության կարգավորման վերաբերյալ, Իսրայելը դրել ատոմակայանը կառուցել, 67-ին մտել է Գոլանի բարձունքներն ու վերցրել, չհարցրել, դա չհարցրել, բայց դիվանագիտություն դրա համար է, որ դու կարող ունես աշխատել, ի վերջո դաշտ պիտի ստեղծես։ Լավրովյան պլան, որ ասում են, կամ Մադրիդյան նորացված սկզբունքներ, եթե մասնագիտական աչքով եք նայում այդ ամբողջը, ոչ պոպուլիստական կամ ինչ-որ այսպես երեխայական մակարդակի, հա, ՀԿ-ների, դու տեսնում ես այն ուժեղ հյուսվածքը, միջազգային մեխանիզմներ ասացի, անվտանգային երաշխավորման մեխանիզմների մասին խոսքը, որտեղ քո դիվանագետները աշխատել են։ Այսինքն, երբ ասում ես, Արցախին տրվում է միջանկյալ կարգավիճակ, բայց եւ միջազգային կազմակերպությունները մուտք գործելու հնարավորություն են ունենալու, եւ Արցախը կամաց-կամաց վերաինտեգրվելու կամ ինտեգրվելու է միջազգային հանրությանը, գուցե 10 տարի այդպես աշխատես եւ դու դիտորդի կարգավիճակ ձեռք բերեիր ՄԱԿ-ում, դա կլիներ արդեն լուրջ աշխատանք, բայց դրա համար պիտի աշխատեն ռազմիկ, օթի մեջ չի լինում այդպես։ Ես մերժում եմ ռուսին, ամերիկացուն, իրանցում, այդպես չի լինում, պիտի նստես աշխատես, սրանք ո՞ր մեկն է աշխատում սրանցից։ Պարոն Գասպարյան, վերջում, քանի որ դուք երկար ժամանակ գրառումներ չեք կատարել Facebook-ում, ձեր վերջին գրառումներից մեկի վերջաբանն եմ ուզում մեջ բերել, խունտան հեռանալու է թողնելով ավերակներ եւ հեռանալու է ամփառունակ, վերջին շունչն է փչում, բայց հայի համար անելանելի ոչինչ չկա, մենք կառուցելու ենք մեր երկիրը, չկասկածեք, թևաթափ չլինեք, չհուսահատվեք։ Ինչով է պայմանավորված այս համոզմունքը, որ նրանք հեռանալու են եւ իրենց վերջին շունչն են փչում, որովհետեւ կարծես թե հակառակ գործընթացներին են ականատես լինում։ Ժամանակին նախկին իշխանության կարկառու ներկայացուցիչները ասում են, ինչե բոլոր ճանապարհները անցնում են Մելիք Ադամյան փողոցով, այդ հայտարարությունից մեկ տարի հետո տեղի ունեցավ այն, ինչը աղետաբեր էր եւ ցավոք սրտի հենց այդ չհաշվարկված եւ ակլորանալու դրսեւորում հանդիսացող հայտարարությունը մենք տեսանք ինչը հանգեցրեց նաեւ։ ասում եմ եւ կասեմ միշտ, այս իշխանությունը ոչ լեգիտիմություն, ֆիկտիվ մասին չխոսք, իրական ցանակաշրջ լեգիտիմության մասին, քաղաքական լեգիտիմության մասին խոսք, ոչ մի բան չունի, ցանկ իշխանություն չունեն։ Իշխանությունը գցած է փողոցում, ասել եմ եւ շարունակելու եմ ասել, իրապես հաշված օրեր են մնացել, այդ հաշվիչը, որ ես անընդհատ ասում եմ, հաշված օրեր են մնացել, մեծապես պայմանավորված է նաև այն կազմակերպությամբ, թե ինչքան շուտ կկարողանա այդ անիվը պատտել, բայց որ ամբարունակ հեռանալու են, ես միաժեք կարող եմ ասել ձեզ,
Սրանք պատմության մեջ մնալու են, տեսեք այդ մնացածը, արագաչափերը եւ այլն եւ այլն, ձեզ տեղափոխեք մի 100 տարի հետո պատմության, այսպես եւ ռետրո հայացքով փորձեք դիտարկել։ Ձեզ չեն ասելու, որ արագաչափեր ու չգիտեմ ինչեր են։ Սրան ներկայացնում են որպես լուզեր։ Եվ գրեթե Երևանի չափ տարածք կորցնելու համար են մեղադրել։ Երևանը 252 քառակուսի կիլոմետրը, ասենք 172-127։ Մի խոսքով։ Պատկերացրեք, այդքան տարածք են կորցրել, եւ սա հենց այն դարաշրջանում, երբ որը կոչվում է խաղաղություն։ Խաղաղություն չի լինելու, Մոնտայի խոսքերը միշտ ակտուալ են այդ առումով։ Խաղաղություն պիտի լինի մեր հաղթանակով, բայց այդ հաղթանակին հասնելու համար ռազմիկ մենք կենացների չպետք է ապավենք։ Այդ հաղթանակը հետևողական անտրտունջ հավաքական ջանքի եւ աշխատանքի արդյունք պիտի լինի։ Մենք եթե չաշխատենք, մեզ ոչ մի բան չի տրվելու։ Որևէ մեկին չթվա Իրանից մինչեւ Ռուսաստան, մինչեւ Միացյալ Նահանգներ, որևէ մեկին չթվա, որ խոսքը մեր հայրենակիցներն են վերաբերում, որ այդ պետությունները մեր սև աչքերի համար ինչ-որ բան են անելու։ Երբեք Ռուսաստանի իր ճանապարհներն է փորձել ու իրականացնել, հա, այստեղ Իրանը նույնը, Թուրքիան նույնը, Ադրբեջան, Ամերիկան նույնը։ Մենք էլ որ մեր օրակարգը չգիտենք, հետո էլ սկսում ենք մեղադրել։ Թողնենք օտարին մեղադրել դավաճանության համար։ Օտարը դավաճան չի լինում, օտարը իր շահերն է հետապնդում եւ ծրագրեր իրականացնում։ Դու եղիր այնքան ուժեղ, այնքան նպատակասլաս, որպես իրականացնես այդ ամբողջը։ Վերջին շրջանում, այո, Facebook-յան ստատուսների փոխարեն շարունակում ենք Ջենես Արմենիայով աշխատանք կատարել, իդեպ անոնսը տամ, փակագծերը մի փոքր բացելով, առաջիկայում։ Առաջիկա 3-րդ ընթացքում։ Ջենես Արմենյան Արցախում ի հեճուկս բոլորի, ի հեճուկս Հայաստանը զավթած այս իշխանության, թուրքոֆիլների այս իշխանության, ի հեճուկս բոլորի, բոլոր տանդեմների հետ պատերազմյան ամենամեծ տնտեսական ծրագրի մեկնարկն է տալիս, $500,000 արժողությամբ, որի նպատակն է Արցախում բանանային պետության մոդելից արտադրական հզորությունների տեր պետություն դառնալու, այդ ձգտում իրականացնելու, եւ դրանով ենք զբաղված, եւ շուտով մենք դրա բացում կանենք, հոստանում եմ ձեզ անպայման տրամադրել տեսանյութերը, շատ մեծամասշտաբ ծրագիր է, կրկնում եմ, ի հեճուկս բոլոր նրանց, ովքեր անվտանգության նշաձող են խաղում, չգիտեմ, ռեսուրս ունենք, չունենք, ռեսուրս ունենք, Արցախը պահողենք, տղայենք, իդեպ ասեմ, ու կասկածողի շարունակությունը չասեմ։ Այստեղ ես ձեր բազմահազար լսարանի ամենից շատ հետաքրքրող հարցն եմ ուզում տալ, դուք ասացիք նաև, որ իշխանությունը գցած է փողոցում, ինչու Աբրամ Գասպարյանը չի վերցնում այդ իշխանությունը։ Կգա ժամանակը կպատասխանեմ այդ հարցին, եւ ոչ միայն այդ հարցին։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը։ 168 TV-ի եթերում Ռեգիոներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։